Արթունավետ կլներ մեր համագործակցությունը, եթե լինի։ Մենք եզրեր ենք մանկալիս։ Ու գիտեք ինչ, որոշակյորեն գուցե դրա մեջ կա ինչ-որ օբյեկտիվություն, որ ոչ թե կբևեռանա արտաքին ուժերով մեր Հայաստանը, որ ասենք Միացյալ Նահանգները ցանկանում են ենթադրենք, եթե ՀԱԿ-ը հետագայում գնա խորհրդարանական ընտրություններ ունենալ ինչ որ արևմուտքի մեծամասնություն խորհրդարանում, հենց լավ կլինի, որ տարբեր ուժեր հավասարազոր, հավասարաչափ տեղ գտնեն քաղաքական դաշտում, ու ստեղ լինեն և Ռուսաստանի դաշնության շահերը, և ինչի՞ չէ, Միացյալ Նահանգների շահերը, որովհետև ես չեմ համարում, որ մենք պետք է ինչ-որ մի կողմ կտրուկ կանգնենք, ինձ թվում է դա պետք է լինի համաչափ խելացիորեն ի նպաստ հայ ժողովրդին, մեր Հայաստանին։ Հիմա Ռաֆի Հովանեսյանը ինչ-որ եզրակիցի ասաց է։ Չէ, մենք ճիշտն ասած խոսել ենք ում հետ կարելի է ենթադրենք, կան ուժեր, որոնք ավելի վճռական են մոտենում, ասենք միայն հեղափոխություն են ուզում, այդ ուժերի հետ մենք չենք կարող միայն մի թեզը վերցնել, միայն հեղափոխություն, որովհետև շատ ու շատ քաղաքական հնարավորություններ կան հասնելու արդյունքի, և մենք եկանք Ռաֆի Հովանեսյանի հետ այն եզրակացության, որ մեր մոտեցումները, իմ ու իրա մոտեցումները իրար համար ընդունելի են։